Շտոնական եմ հարգելի գործընկերներ։ Ես ուզում եմ մի արձանագրում անել վերջին 1 ամսվա ընթացքում։ Ես այս ամբյունից շատ երկար, ըստեյցյան ժամերով խոսել եմ Ղարաբաղի հartsի բանակցային գործընթացից, բովանդակային առումով խոսել եմ պատերազմից եւ դրա կարեւոր հանգամանքներից բովանդակային առումով եւ խոսել եմ վերջին 3 տարիներին Հայաստանում տեղի ունեցած փոփոխություններից ու բարեփոխումներից բովանդակային առումով եւ սարժանագրում եմ որ այդ բովանդակային բարձրացայունների եւ արձանագրումների արձանագրումներից հետո մեր ընդիմախոսները օստայցյան որևէ բովանդակային հակադարձում չեն ունեցել։ Սա շատ կարևոր արձանագրում որև է։ Որևէ բովանդակային հակադարձում չեն ունեցել, եւ սա ես չափազանց կարևոր եմ համարում։ Բայց ուզում եմ երկու հանգամանքի ամեն այն ամենայնիվ անդրադառնալ քիչ առաջ այս ամբյոնից հնչած հետեւյալ շեշտադրմանը։ Ինչքանով ենք մենք եղել սկզբունքային։ Եվ ինչպես է որ մենք ընդդիմություն եղած ժամանակ մի բան էինք ասում, իշխանություն եղած ժամանակ բոլորովին այլ բան էինք ասում։ Ելք 15-ի նախընտրական ցուցակում, կարևորագույն նախընտրական ծրագրում կարևորագույն կետերից մեկը եղել է 20% համահարթ եկամտահարկի սահմանումը։ Ես ճիշտն ասած չհասցրի նայեմ թե մեր գործընկերները այդ փոփոխցանը ինչպես են քվյարկել, կողմ են քվյարկել, թե դեմ են քվյարկել։ Ելք դաշինքի կարևորագույն դրույթներից մեկը ելել է համամասնական ընդratլարկի, այսինքն քաղաքական ընդրությունների անցնել։ ա. Եվ ես հիշում եմ, որ այն ժամանակ երբ խորտանում քննարկվում էր վերջերս համասնական ընտրակարգի անցնելու դրամբանությունը եւ մեր հարգելի գործընկերներ ցույց են տալիս իրենց սկզբունքայինությունը ինչպես համացացում հայտնվեցին հայտնի յելույթների հայտնի կտորներ որտեղ մարտիկ ավելի սկզբունքային է այն կամ ավելի ճիշտ լրիվ հակառակն են ասում այս թվարկումը դեռ երկար կարելի է շառնակել, բայց կարծում եմ այս երկու օրինակը բավարար է ցույց տալու համար այն ինչի մասին խոսվում է։ Ինչքանով ենք մենք սկզբունքային եղել։ Գիտեք, ես կարող եմ մի բան ասել, մենք միշտ չի որ գնացել ենք մեր քաղաքական շահի հետևից։ Սա ճշմարտություն է։ Բայց մենք միշտ գնացել ենք մեր հայտարարած արժեքների հետևից հապոխությունից առաջ մենք հայտարարել ենք, որ վենդետաներ չեն լինելու եւ վենդետաներ չեն գեղել։ Այո, մենք խոսել ենք արդարության ու արդարադատության մասին, եւ ելնելով ասում վենդետաներ չեն լինելու մենք խոստացել ենք այն պայմաններում, երբ որ այո ունենին անսահմանափակ իշխանություն ըստեյության ժողովրդի կողմից տրված։ Մենք խոստացել ենք, որ կադրային ջարդ չի լինելու եւ մենք խոստացել ենք, որ բոլորը ունենալու են նոր Հայաստանը կառուցելուն մասնակցելու իրենց հնարավորությունը։ Հիմա մեր երեսով են տալիս Օսիպյանին։ Այո, ինչի՞ մենակ Օսիպյանին, ելի մարդկանց կարող են տալ երեսով բայց հենց айսֆոնին ուզում եմ ընդ գծել այն ինչ տեղի է ունեցել իմ քայլի խմբակցության հետ 88 հոկանոց իմ քայլի խմբակցույցը անցնելով ամենադաժան փորձությունների միջով այսօր միասնական է եւ կատարել է իր ամենամեծ առակելությունը ժողովրդից ստացած իշխանությունը վերադառնում է ժողովրդին։ Այս դահլիճում նստած դահլիճի այս հատվածում նստած մարդիկ իրար հետ կապված չեն ոչ բիզնես, ոչ ինչ որ այլ տվերային կապերով։ Այս մարդկանց իրար հետ կապել է կապելն միայն արժեքները եւ միայն սկզբունքները։ Եվ կային մարդիկ, ովքեր օրինակ համոզված էին նոեմբերին հոկտեմբերին եւ նույնիսկ սեպտեմբերին որ այդպես արդեն խոսում էր որ 20 հոկի 20 հոկի պետք կլինի չգիտեմ 5 միլիոն դոլար կդնեն 10 միլիոն դոլար կդնեն 50 միլիոն դոլար կդնեն եւ իմ քայլը խմբակցունից հազար ներողություն այդ արտահայտության համար 20-ի հոկի 23 հոկի Կներեք արտահայտությանս համար, կգնեմ։ Մենք տեսանք դրել, չգիտեմ որտեղ են դրել, բայց ես չեմ կարծում, թե մենք, մենք մենք տեսանք, մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ Իմքայլը խմբակցության հետ։ Եվ մենք տեսանք, թե նրանք եւ կտեսնենք, թե նրանք ովքեր ազգի ժողովրդի սահմանների բան ծննդավայրի մտահոգություններով մտահոգված բան էին անում տենց հերանում էին տեսեն տեսնենք թե ուր կհասնեն ես կարծում եմ որ նրանք հասել են արդեն եւ ես այս առումով ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ քայլը խմբակցանը որովհետև չգիտեմ ոսիպյաններ, պողոսյաններ, ելինչեր կարող եմ բartzrazaynել բայց իմ հայլի խմբակցությունը ապացուցեց որ արժեքների մասին խոսակցությունը եւ սկզբունքների մասին խոսակցությունը դա ուղղակի կենաց եւ վերնագիր չէ այլ դա մի բան է որը կա գույցուն ունի 21-րդ դարի Հայաստան եւ այս փաստնա որ պիտի մեր ժողովրդին, մեր հանրությանը հպարտության առիթ եւ տեղի տա։ Եկեք նայենք մեր խորհթանական պատմությանը։ Մենք անցել ենք 1998 թվականի փորձություն, 1999 թվականի փորձություն։ Եվ եղել են խմբակցություններ, որտեղ թվումա թե հավաքվել են մարդիկ, ովքեր ամենածանր փորձություններով են անցած եղել, բայց նրանք այս փորձությունը չեն դիմացել։ Եվ ամենաداժան փորձանը դիմացել են մարդիկ, ում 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 հենց դա չի ներվու։ Հենց դա չի ներվում, ձեզ մեզ, դա չի ներվում, ովքե՞ր մարդիկ չեն հասկանում։ Ո՞նց կարելի է չծախվել այն ժամանակ եւ բորսայում ամենամեծ եւ ամենաբարձր գներն են։ Հենց դա չի ձեզ ներվում, մեզ ներվում, ուրիշ ովerve բան չմտածեք։ Ինչ ո՞նց կարելի է չծախվել, չե՞ որ միլիոններ, չգիտեմ։ Եվ այսօր մեր ամենամեծ հաղթանակն է։ Հովարտի ամենամեծ հաղթանակն է Արշեքների ամենամեծ հաղթանակն է Բարոյականության ամենամեծ հաղթանակն է Հայաստանի Հանրապետության ամենամեծ հաղթանակն է եւ ապագայի ամենամեծ հաղթանակն է եւ կրկին իմ ճնորակալության խոսքերը իմ քայլը խմբակցանը Հաստանի Հանրապետության ժողովրդի անունից Շնորհակալ եմ եւ որևէ մեկը չկասկածի, որ ապագա կա, կա ապագա։ Շնորհակալ եմ։